Վերադարձանք տաղավար, իսկ մենք այս պահին լսում էինք Լիվերպուլում Հայաստանը ներկայացրած Բրյունետի և Պարգի զուգերքը, իսկ Պարգը այս տարի է ներկայացնելու Հայաստանը Եվրատեսիլ միջազգային մրցույթում։ Եվ հենց Պարգն է այսօրվա մեր հյուրը։ Ինչպես եւ խոստացել էինք, այո, բարի լույս Պարգ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ ենք ձեզ մեր տաղավարում տեսնել։ Նույնպես։ Լավ է տրամադրությունը։ Շատ մի քիչ լարված, բայց շատ լավ։ Այդ լարվածությունը միշտ կա։ Ես կարծում եմ կիսաեզրափակիչ այս մրցույթի փուլում շատ ավելի շատ էր մեծ էր լարվածությունը, քան այստեղ առավոտ լուսոյի տաղավարում։ Հա, դա Վարկաներ անց ես վստահաբար ասում եմ, որ դուք ձեզ զգալու եք ինչպես ձեր տանը։ Եվ միանգամից անցնենք մեր ջերմ զրույցին, իրականում երբ որ պատասխանները հնչեցին, հաղթանակը եղավ, ինչ զգացողություն էր ձեզ մոտ։ Այդ պահին Ինչպես կարա, այդ էմոցիաները ինչպես կարելի է նկարագրել։ Շատ շոկային մոմենտ էր, ու սենց ես չգիտեի ոնց սենց արձագանքի, ոնց սենց ցույց տայի իմ էմոցիաները, սենց որտեղ սենց, հա, էլի սենց մի տեսակ ու այդ պահին ես մտածում էի մի կողմից շատ ուրախ է, բայց մյուս կողմից մտածում էի թե ինչ լարված ամիսներ են ինձ սպասում, սենց այդ երկու էմոցիաները։ Նաև պատասխանատվությունը չէ, որ Հայաստանն եք ներկայացնելու։ Սենց Բայց եթե մասնակցում ես, ապա հաղթանակը ամենակարևորն է, ես կարծում եմ։ Այո։ Հաճելի պահեր են իհարկե։ Այդ ձերքի զրահը էր, հենց երկաթեր։ Չէ, դա ինձ հատուկ ինչ-որ պլաստիկից էր սարքած։ Հապուկ բան էր, չի վնասում։ Հա, ինքը ծանր չէ, սենց։ Եվրատեսիլի միջազգային մրցույթին մնացել են չենք ասում հաշված օրեր, բայց շատ քիչ ժամանակ իրականում, այո։ Ինչպես են անցնում նախապատրաստական աշխատանքները։ Շատ ինտենսիվ պատրաստվում ենք, հիմա բեմադրության վրա ենք աշխատում շատ ակտիվ, նաև ամեն օր ամերակնում եմ մարզասրահ, վոկալի դասեր, բայց հիմա շատ ինտենսիվ հենց աշխատում ենք բեմադրության վրա, որ հենց շատ էֆեկտներով լի բեմադրություն լինի։ Այո, որովհետև այդ մրցույթում շատ կարևոր են նաև էֆեկտները, բեմադրությունը, բացի ձայնային տվյալները, որը որ մենք ականատես ենք եղել ու լսել վայելել ձեր կողմից, բայց արդյոք ձեր մեծ թիմի կողմից նաև հենց այդ ուղղությամբ ուշադրություն կա։ Ինչ բեմադրությունն է լինելու կամ ինչ էֆեկտներ կլինեն, որը որ մենք կարողանանք գրավել ամբողջ Եվրոպան։ Դա շատ մի քիչ փորձենք փակագծերը թեկուզ բացենք, եթե կարելի է։ Դա այդպես չեմ կարող հենց շատ բան ասեմ երթի մասին, բայց ուզում ենք մաքսիմալ սենց էֆեկտներով բեմադրություն լինի, որ սենց մարդիկ զարմանան ցես նայելուց ու այն բեմադրությունը, որը որ մենք տեսանք մարզահամերգային համալիրում, լրիվ այլ ենք տեսնելու Եվրատեսիլի այս մրցույթին։ Այո, ուրիշ է լինելու, այո։ Մենակ եք լինելու բեմում։ Արդեն բացում ես բոլոր փակագծերը։ Ավելի շատ, հա։ Հա, լավ։ Ավելի շատ, հա։ Մտածում ենք, բայց պատասխանը ավելի դուրս եկավ, ավելի շատ, հա, այդտենց ավելի լավ էր։ Պարգ նշեցիր, որ նաև մարզասրահ ես հաճախում, որովհետև ֆիզիկական պատրաստվածությունը շատ կարևոր է բեմի վրա։ Այ որտեղ է օգնում։ Շատ կարևոր է, քանի որ այդ կարդիո պարապմունքները շատ պետք կլինեն հենց ելույթին, որովհետև շատ ակտիվ շարժումներ կարան լինեն բեմադրության մեջ ու կարևոր է սենց շատ ակտիվ պատրաստվել, որ այդ շնչառությունը տեղում լինի, որ կարանաս, չգիտեմ, թեկուս վազելուց երգել երգը Եվ շունչը չկտրվի։ Այո, աշխատել մաքսիմալ, սենց որ հենց պահել այդ շունչը, հա, մարզասրահ, վոկալի դասերը, այդ ամեն ինչը սենց որ զուգահեռ սենց կարևոր են։ Մենք վստահ ենք, որ լավագույն վարպետների մոտ եք հաստատ այդ ամեն ինչը փորձում ձեռք բերել այդ հմտությունները, որտեղ այդ տեխնիկական հմտություններին տիրապետելն էլ շատ կարևոր է, որ շարժման մեջ ֆիզիկական աշխատանք անել ու միևնույն ժամանակ վոկալային բարձր որակյալ երգ երգել տվյալներով եւ հմտություններով, դա տեխնիկա է, որ պետք է կարողանալ տիրապետել։ Իսկ հոգեբանորեն, որովհետեւ հաշվի առնելով, որ մեր հարցազրույցը ուզում ենք սկսենք, դու մի քիչ էլ սիրում ես լարվել, մի քիչ, աճ է։ Հոգեբանորեն ինչպես ես պատրաստվում։ Կան մարդիկ, որոնք որ այդ ուղղությամբ աշխատանքներ են հստակ քեզ հետ անցկացնում։ Դե կինս ինձ այդ հարցով օգնում է չլարվել, քանի որ sense շատ խիտ գրաֆիկով ենք աշխատում, շատ ենք Կնոջ ուսերին շատ բարդ աշխատանք է դրված։ Արի մեր կանանց ողջունենք։ Այո,
Ասենք որ մենք նրանց շատ ենք սիրում։ Մենք ձեզ շատ ենք սիրում։ Մի ամսյակը դեռ չի վերջացել, Այո։ չնայած 365 երբեմն 66 օրն էլ նրանցն է։ Այո, եթե դուք չլինեիք, չգիտեմ, երևի ամեն ինչ չէր լինի ու չենք կարող ասնենք մենք տղամարդիկ մեր նպատակներին այնինչ։ Ոչ թե երևի հենց այդպես Այո, չէ։ Ես այո, պարզապես տեսնում ես։ ասեմ, էլի։ Իրոք դա։ տենց է, իրոք տենց է։ Այո, այդպես է։ Անցնենք առաջ եւ ինչպես ես գնահատում քո հնարավորությունները այս մրցույթում։ Համոզված եմ դրա մասին մտածել ես շատ անգամ։ Հա, դա տենց իրական չեմ կարող ասեմ, սենց որտեվ տարբեր մտքեր են, սենց չեմ ուզում ինչ որ սենց գնահատեմ ու ինչ որ տեղեր ասեմ, ուղղակի շատ անսպասելի լինում են այս ինչ որ մրցույթները միշտ ու չգիտես մարդիկ որ երգը ոնց կընկալեն, որ երգին ավելի շատ, չգիտեմ, իրանց ձայնը կտան։ Անկանխատեսելի է։ Հա, այսինքն Դավար չեմ մտածում դրա մասին։ Մենք կարծում ենք, որ ամենակարևորը լավ ելույթ ունենալն է։ Մաքսիմալ Դա լավ։ ամենակարևորն է։ Իսկ լսել ես մյուս երկրների ներկայացուցիչների կատարումները։ Այո, երևի տենց 40%-ը, չէ 90% լսել եմ, արդեն տենց ունեմ իմ ֆավորիտները։ Ովքեր է։ Ավստրիայի երգը, Ֆրանսիայի երգը, մեկ էլ Պորտուգալիայի երգը ինձ շատ օգերազատ երգ է, ոչային, դրա համար իմ ֆավորիտն է։ Ասում են այս տարի Ֆրանսիան մարտական է տրամադրված։ Հա, շատ տենց ուզիչ մայրիկի մասին Ուզում են երգ է։ հաղթել դու։ Բայց չգիտեմ, որ մենք ինչ մարտական ենք տրամադրված։ Մայրիկի մասին ինչ մասներ երգը։ Ոնց լսեցին դե հենց մաման մայրիկի մասին երգ է, հա։ Ինձ չեմ խոսացել։ Շատ ավելի դանդաղ, հա, Հա, երևի։ ինքը սենց ոնց է։ Բայց անցած տարի էլ Ֆրանսիայի ներկայացուցիչը շատ լավ երգով ներկայացավ։ Ֆրանսիան միշտ ասենց ռուզիչ սենց երգերով, Այո, հա։ համաձայն եմ, հոգուն ու սրտին ավելի ես Իսկ քո ուղերձը գլխավոր որն է, որ դու ուզում ես փոխանցես։ Ելույթի միջոցով։ Իմ ուղերձը նա է, որ կյանքի իրադարձությունները նաև մարդիկ կարող են փորձել քեզ կոտրել, բայց ամենակարևորը այդ ամեն ինչի միջով անցնելուց հետո մնալ ուժեղ եւ չկոտրվել։ Այդտենց։ Կեցես, Երբեմն շատերի մոտ ստացվում է եւ շատերն էլ կոտրվում են հենց այդ ճանապարհին։ Բայց մենք ուժեր ենք։ Բոլորովս survivors։ Մենք ուժեր ենք, ու բայց դրա համար էլ կյանքը հետաքրքիր է, որ պետք է միշտ դժվարությունները հաղթահարելով ավելի հետաքրքրացնել մեր կյանքը։ Ժամանակավոր արի Եվրատեսիլը դնենք մի կողմ ու մի քիչ գնանք դեպի մանկություն, որովհետև շատերին է հետաքրքիր մեր այս տարվա ներկայացուցիչը ինչ մանկություն է ունեցել, երկարվեստի նկատմամբ ինչ է եղել պատճառը, որ հենց սերը առաջացել։ Ինչպես է սկսվել այդ առաջին քայլերը։ Այո, ինչպես է սկսվել առաջին քայլերը, որ տարիքով առաջին անգամ երգեցիր։ Դե մի քիչ պատմենք մանկությունից։ Մանկությունից, սենց ասեմ, ես ավելի շատ բարից եմ սկսել իմ մանկությունը սկսել բարելուց հետո նոր երգն է եկել իմ կյանք։ Առաջ անգամ բեմ ես դուրս եկա։ Պատմականին տեսնում եք։ Մենք անակնկալներ ունեինք։ Դպրոցական ժամանակում առաջ անգամ ես ոնց որ բեմ դուրս եկա ու իմ քույրիկիս շնորհիվ, Նելի շնորհիվ, որովհետև ինքը ինձ ոնց որ սենց ոգե շնչեց ու տարեց դեպի բեմ։ Հետո իմ հայրիկն է շատ մեծ ազդեցություն ունեցել, որովհետև տարբեր երգեր միացնում, տարբեր ժանրերի, տարբեր արտիստների երգեր։ Երկարվեստի հետ կապ ունի հայրիկը։ Ոչ, իմ տանիքում մենակ քուրիկս։ Չկան երաժիշտներ։ No, մենակ քուրիկս վերջացրել է Երաժշտական դպրոցը։ հա, դաշնամուրի բանով, հա։ Տենց, հա։ Ուղղակի միշտ եղել է երաժշտություն մեր տանը, միշտ չգիտեմ առավոտները արտանում էինք տարբեր։ Եթե պարնել կար, ապա այո, երաժշտությունից միշտ հեռու չես եղել։ No. Իսկ երբ ես առաջին անգամ բեմ բարձրացել որպես երգիչ։ Հենց նկատեք ավելի պրոֆեսիոնալ, թե հենց Երկու տարբերակներ։ Որն է ավելի շատ քեզ մոտ Երկու տպավորվել։ տարբերակներն էլ։ Հետաքրքիր է։ Դա տպավորվել, հիշեմ 2008 թիվն էր դպրոցում, որ քուրիկիս հետ դուետով Հանդես եկաք, այո, շատ sense լարված վիճակ էր։ Զգացողությունները, նաև պատմիր այդ զգացողությունները, լարված, հուզված։ Մաքսիմալ լարված, մտածում էի բառերը չմոռանամ։ Ինչ լավ է, որ քույրը կողքներ պարգի։ Այո, իրոք էլի այդ պատճառ կան։ Շատ կարևոր է։ Մենակ
իրոք չի կարա այդ, որ ինձ ասեն մենակ մած երկի, չասեի, չէ։ Արեք ես քուրիկիս հետ ավելի լավ երկեմ, կողքից մի քիչ նոր հետո արդեն մտածեմ մենակ երկելու Բայց ստացվեց ելույթը։ Հա, շատ լավ է իրականում։ Ժողովուրդը գոհ է։ Հետո ասում էին Իսկ քույրիկը գոհ էր քո կատարումից։ Ամենակարևոր գնահատականը ստացել ես։ Շատ լավ։ Իսկ երաժշտական ուղու այդ ամենադժվար, բայց եւ միևնույն ժամանակ ամենակարևոր դասը, որ ստացել ես այս ընթացքում։ Որ համ դժվար է եղել, բայց եւ բացի դժվարությունից, որ կարևոր դասեր ես քաղել այդ ամենից։ Սենց կարամ ասեմ, շատ հաճախ բայր է եղել, որ կորցրել է մոտիվացիա ու սենց չեմ ուզեցել ինչ-որ ու չի ստացվել մոտս ինչ-որ նոր երգեր գրել, ու մտածում ես այդ բային արդյոք կարելի շարունակել, կարող է ինչ-որ մի ուրիշ գործով սկսել զբաղվել, բայց միշտ հասկացել եմ, որ հենց այդ գործն է ինձ մոտիկ ու միշտ ես չգիտեմ տրանով եմ ապրել ու չեմ կարա սենց վերցնեմ, ես թողեմ, որտեղ միշտ սիրել եմ ու գտել եմ ինչ-որ ուժ, ինչ-որ էլի եկել այդ մուսան ու մոտիվացիան ու տենց էլի շարունակել եմ։ Եվ կան նշաններ, որոնք որ ցույց են տալիս, որ դու ճիշտ ուղու վրա ես։ Օրինակ, դուք դարձաք 2025 թվականի պատվիրակը, հա, Եվրատեսիլ երգի մրցույթում։ Սա էլ է նշան, որ ճիշտ ընտրություն եք կատարել։ Եթե ընտրեք 3 երգ, որոնք կլինեին այդ 3 երգերը, որոնք հստակ այսպես բնութագրում են քեզ։ Լավագույնս կբնութագրեին հենց ես։ Քան երգեր կան։ Լավ, սենց ասեմ, առաջի երգը կլինի Մայքլ Ջեքսոնը, Բիլի Ջին, որովհետև փոքր ժամանակ այդ երգը շատ էի լսում ու հայրիկս միացնում էր։ Բայց դա կբնութագրի պարգին։ Հա, իսկ այդ փոքր դրամատրությունը, այդ փոքր պարգին կարող է դրա։ Մենք տեսանք կադրը, որտեղ որ հենց Մայքլ Ջեքսոնը։ Այդ հենց այն փոքր ժամանակի պարգին է այդ։ Ահա, լավ, երկրորդը։ Հետո սենց գնում ենք արդեն սենց մեծանում եմ, երևի ասեմ Labyrinth Mount Everest-ը, որովհետև ոնց որ այդ երգը ինձ ինչ որ ձևի Նոտաները կհիշացնես։ Cause I'm on top of the world. I'm on top հիմա of the world. լսեցի։ Հիմա հիշեցի։ Էդի քանի որ դոկումենտ որ տեղադրեցինք, այդ ինչ որ չափ ինձ ճանաչություն բերեց։ Հա, այս մարդիկ արդեն տարբեր երկրներում սկսեցին արդեն, ինչ հետաքրքիր է։ Էդի sense ավելի արդեն պարգի, sense այս արդեն հասուն ժամանակի պարգին արդեն բնութագրում, այո։ Երրորդը կասեմ Սարի հովին մեռնեմ, դա եղել է իմ առաջի երգը, որը ես կավեր իմ վիճակով կավերը ես թողարկել եմ։ Դա ոնց որ ավելի շատ իմ հոգու երգն է, ու միշտ ամեն անգամ երգելուց չգիտեմ ինձ թվում է ոնց որ իմ հոգին է երգում, որովհետև ամեն անգամ ընկերներիս հետ հավաքվում ենք, միշտ ուզում եմ որ այդ երգը երգեմ, անպայման այդ երգը պիտի երգեմ։ Ընկերները երգում են քեզ հետ։ Այո, Միասին եք, չէ՞ երգում։ Շատ լավ իրականում բացատրեցիր եւ նկարագրեցիր փոքրիկ պարգին, հետո երիտասարդ եւ նաեւ այն ինչը հոգու երգն է։ Այո։ Իսկ կա մի երգ, որը որ շատ կուզենայիր վերափոխել, ինքը որ հայտնի երգ լինի, բայց վերափոխել, քեզ հարմարացնել, ադապտացնել ու դու կատարել, իսկ եւ կատարելուց ինչպես կկատարեիր։ Կավեր Թեկուզ կավեր տարբերակ ինչ-որ։ Ինձ թվում է, քանի որ իմ վրա շատ ազդել Beatles խումբը, դա կլինի Ջորջ Հարիսոն երգիչի Here Comes the Sun երգը, ինձ թվում է։ Որը կուզեիր վերափոխել։ Հա։ Մի փոքր վերափոխել։ Եւ ինչպես կհնչեր դա։ Չգիտեմ։ Դրան ժամանակ է հարկավոր։ Հա, սենց ուրիշ թեպի կաշխատեի, սենց որ ուրիշ երգ ստանալ, բայց այդ իր այդ, չգիտեմ, այդ բարիությունը ու այդ մեսեջը որ մնար ու սենց որ ամճանաչվեր, ամեր սենց իմ ձևով սենց լիներ։ Պարկ, մենք սովորաբար մեր ժյուրերի հետ երբ որ հարցազրույց ենք անցկացնում մեր տաղավարում, ուղղակի չենք նրանց հրաժեշտ տալիս, առավոտը վիկենդյան, այո, թողարկում է ժամանակ։ Մենք ունենք խաղեր, անակնկալ խաղեր, որոնք որ միշտ անցկացնում ենք մեր հյուրերի հետ։ Եթե դեմ չես, քեզ համար էլ մենք այսօր շատ հետաքրքիր երաժշտական Չենք լարվում։
Հա, լավ չենք դառնում։ շատ դրական տաղավար է, չէ՞, հավանեցիր մեր տաղավարը։ Իհարկե։ Բայց այստեղ ոնց կարելի լարվել։ Լավ։ Մենք դժվար փորձություններ չենք անցնելու միասին, այլ երաժշտական խաղ ենք խաղալու, փորձելու ենք կռահել։ Պատ էկրանին կհայտնվեն էմոջիներ, դու պետք է այդ էմոջիներով այսպես հավաքես իմաստը, գուշակես թե Որ երգի մասին է խոսքը գնում։ Որ ստեղծագործությունն է։ Հա։ Ոչ թե որ երգիչն է կամ ինչ, համ երգիչին պետք է գուշակենք, համ երգիչի ստեղծագործությունը։ Հասկացա։ Լավ, լավ։ Այդքան էլ բարդ չի իրական։ Լավ։ Փորձենք Լարում ենք տեսողությունը։ Եվ անցնում ենք եւ առաջ։ տրամաբանությունը։ Լավ, լավ։ Ալլա ահուտ, ահա հայտնվեց։ Էս ինչ է։ Մի րոպե։ Մենք էլ պետք է կռահենք։ Երկիր մոլորակ։ Դե ծառ երևի բնության մասին է խոսքը գնում։ Լավ, ես Շարի բայց։ առաջինն է, օգնենք։ Երկիր մոլորակ։ Ահա։ Բնություն։ Աղետ, կրակ, լաց։ Այն երգիչը, որ հայրիկը միշտ միացնում էր նրա երգերը տանը։ Այսինքն Michael Jackson։ Ահա, ճիշտ է։ Երգը թող լինի Որ երգը։ Եթե Այսինքն դու էմոջի ուզում ես ասես մենք նայում էմոջիներով ենք երկչին այստեղ գտալ, բայց այս երկը չես գտել։ այս ոնց է այդ երգը ու շատ հայտնի երգիչներ են, չէ՞ այդ երգը ոնց որ sense Earth։ Earth։ Հենց այդ կոչվում է, չէ՞ երգը։ Հենց տենց էլ կոչվում է։ Earth song։ Բայց հետա գիտես որն է, որ դու էմոջիներով երկիչին գտար, բայց երկը սա երկն է բնութագրում, ավելի շատ բնութագրում է Լավ, երկը։ հիմա արդեն իսկ հասկացար, թե ոնց է խաղի կանոնները։ Ինչ ենք ուշելու։ Գնացինք։ Երկրորդը։ Առաջի էմոջին ամեն ինչ ասում է։ Ինչ է առաջի էմոջին։ Քաղցր։ Հիմա քաղցրը թարգմանում ենք անգլերեն։ Candy, Ոչ։ sweet, Մի քիչ այլ ձևով։ Քենդին ինչից է պատրաստվում։ շաքարից, Ահա, շաքարը թարգմանում ենք։ բաննա, ժակո, Չէ։ Ոչ։ Հարսանեկան կադրեր։ Գալիս էին անակնկալ էին անում։ մի հարկանի Շաքարավազը, որ թարգմանում ես անգլերեն, ինչ է ստացվում։ Sugar, Ահա։ sugar, բայց sugar, Maroon 5։ Ես փորձում եմ։ երգեր, չի լսում երգեր։ Ես փորձում եմ օգնել, բայց դու չես լսում։ Պարտվես վերջում քեզ սպասելու է հերում։ Ահա, լավ։ Եթե Ավելի է դա։ հատակից պետք է պատիժ հերումներ կատարենք։ Անցնում ենք առաջ։ Okay. Դա բանն է, Ինչ ինչո՞։ Աստված մոռացա իր Ի՞նչն է։ քիչին Երկու աղջիկ, երկու տղա։ երկու աղջիկ երկու տղա իսկ որ էլ անգլերենով երգ է։ Թամփս բանի հետ Ահա։ Երկու աղջիկ երկու տղա, աբա, Ահա։ երգը չէ, երգը Queen, բայց երգը ոնց է Աղջիկը ինչ անում Queen է։ dancing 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 Queen։ dancing Queen Ահա, ճիշտ է։ Սա հաշվում ենք։ Սա հաշվում ենք։ Էլի միասին է դասան գետվան Լավ։ Ահա։ Եվ վերջինը բար։ ամենադժվարը Ամենահեշտը։ ամենահեշտը Չեմ կարող ասել։ Հերու տեղեր մի գնա։ Հերու տեղեր մի գնա։ Այո, ճիշտ է։ Այո։ Take your place on the mind Շատ էշտ է Շատ հեշտ է։ Մենք համարում ենք, Բայց որ դու մենք չես պատրաստվել պարտվել, սա ոչ ոքի եղավ այս խաղը, երկուսը այո, չգուշակեցիր, բայց երկուսը գուշակեցիր։ Այնպես որ շատ լավ էր։ Այո, Հավանեցիր մեր տաղավարը։ Այո։ Հավանեցիր առավոտ լուսով վիկենդը։ Այո Մենք քեզ հաճախ կսպասենք։ Եթե քո խիտ գրաֆիկի մեջ լինի պատուհան, փոքրիկ համեցիր, մենք միշտ սիրով քեզ կընդունենք ու միասին կզրուցենք։ Եվ քեզ Շնորհակալություն մաղթում քեզ։ ենք հաջողություն, ամենակարևորը։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ հիմա իհարկե մենք կլսենք հենց քո երգը։ Okay Survivor։ Merci